քեզ շատ-շատ մեծ։ Անվտանգության բարձիկը։ Ուշանում ենք, կհասցնենք։ Ոյ։ Ուհու։ Էյ, կամաց։ Հա, ես սուպեր արշավորդ եմ։ Այդպես, այդպես, Կրկին ռիսկի եք դիմում։ Սուպեր արշավորդի բախտը միշտ էլ բերում է։ Բախտի վրա հույս դնելը հիմարություն է։ Ավելի լավ է մտածես անվտանգության մասին։ Ի դեպ, այսօր պրոֆեսոր Չուդակովը հենց անվտանգության բարձիկ է փորձարկելու։ Իսկ դա ի՞նչ է։ Բացատրիր, Y։ Յուրաքանչյուր ոք, ով երթևեկում է մեքենայով, պետք է կապի ամրագոտի։ Կտրուկ արգելակման ժամանակ գոտին պահում է մարդուն, սակայն լինում են դեպքեր, երբ անզոր են լինում անգամ գոտիները։ Օրինակ, երբ մեքենան լրիվ ընթացքով բախվում է մի ինչ-որ արգելքի, այդ ժամանակ վարորդին կամ ուղևորին կարող է փրկել անվտանգության բարձիկը։ Այն աննկատ է հավաքված վիճակում, թաքցված է։ Սակայն բախման պահին բարձիկն արագորեն փչվում է և մարդը պատուհանից դուրս նետվելու փոխարեն հենվում է նրան։ Սկսում ենք։ Ինչպես միշտ, ամենավտանգավոր փորձարկումները պրոֆեսոր Չուդակովն իրականացնում է իր վրա։ Իսկ եթե բարձիկը չփչվի։ Կփչվի։ 3, 2, 1։ Նկատեցիք, թե որքան արագ է բացվում բարձիկը։ Այո, իսկ ինչու՞։ Դրա մեջ մի նյութ կա, որը հարվածի պահին այրվում է և վերածվում գազի, որն էլ լցվում է բարձիկի մեջ։ Ես ճիշտ բացատրեցի, կոլեգա։ Պետք է օգնել նրան։ Ալեք, ավելի լավ է օգնություն կանչենք։ Պրոֆեսոր, օգնենք ձեզ։ Շնորհակալ եմ, Լիզինկա։ Արդեն ինքս գլուխ կհանեմ։ Ինքս գլուխ կհանեմ։ Իսկ այդ դեպքում դուք ինչպես սեղմեցիք կոճակը, պրոֆեսոր։ Թռիչքի ժամանակ ձգվեցի։ Աներևակայելի մարդ է։ Երբ երեխան երթևեկում է մեքենայով, նա պետք է կապված լինի ամրագոտիով և նստած լինի հատուկ մանկական թիկնաթոռի վրա։ Բայց էլ ավելի զգույշ է պետք լինել հեծանիվ, սքեյթ, ամպաչամուշ կամ ինքնաշարժ խաղալիք վարելիս։ Նախ, հեռու մնա ճանապարհներից, որտեղով մեքենաներ են երթևեկում։ Երկրորդ, պաշտպանիր ձեռքերն ու ոտքերը համապատասխան ձեռնոցներով ու ծնկակապերով։ Գլուխը սաղավարտով։ Այդ դեպքում անգամ վայր ընկնելու պարագայում կմնաս անվնաս։ Երրորդ, աշխատիր լինել նկատելի։ Երեկոյան հեծանվիդ ու հագուստիդ վրա անպայման պետք է լինեն լույսն անդրադարձնող պարագաներ։ Լուսարձակների լույսի ներքո նրանք փայլում են և զգուշացնում ավտոմեքենաների վարորդներին։ Զգույշ եղիր ճանապարհին։ Ինչ։ Փորձենք ևս մի անգամ։ Գուցե անմիջապես կանչենք Լիզոնկային։ Կհասցնենք։ Գնացինք։ Դեդուս, օգնության կանչիր։ Պես պետք չէ։ Այժմ այնպես եմ արել, որ բարձիկը ոչ միայն ինքնուրույն փչվում է, այլ նաև սեղմվում։ Հանճարեղ է։ Ինչպես ասում են, Դիդիշ։ Այսօրվա համար այսքանը։ Ուռա, տնելով։ Որտեղ է իմ ֆիքսի բորդը։ Վերցրու քո ֆիքսի բորդը, Ֆայր։ Ես անվտանգության բարձիկն եմ տեղակայել այնտեղ։ Ինչ համար։ Ինչի համար։ Չէ՞ որ ես սուպեր արշավարդ եմ։ Էյ, հու։ Այդ պատճառով էլ տեղակայել եմ։ Սուպեր արշավորդին բարձիկ պետք չէ։ Նա երբեք և ոչնչի, զգույշ։ Ուհու։ բարձիկ է։ Յուրահատուկ կառուցվածք ունի։ Դա ինքս եմ հայտնագործել։ Իսկ Ֆայերը փորձարկեց։ Իսկ այդպիսի բարձիկներ կտեղակայեք մեզ համար, պրոֆեսոր։ Բոլորի համար էլ կտեղակայեմ։ Վաղը։ Իսկ առայժմ ի՞նչ։ Հետևում ենք անվտանգությանը։